Բարև ձեզ սիրելի աշակերտներ, մենք շարունակում ենք հայերենի դասընթացը։ Այս անգամ մեր դասի թեման է Աքսել Բակունցը։ Նրա մի հավ պատմվածքը եւ զուգահեռ նաեւ սովորելու ենք համառոտագրությունը։ Իհեացնեմ, որ ես Արսեն Վարդանյանն եմ, հայաց լեզվի եւ գրականության ուսուցիչ։ Ինչ ենք անելու այս դասին։ Ծանոթանալու ենք Աքսել Բակունցի կյանքի հիմնական դրվագներին։ Կարդալու ենք մի հավ պատմվածքից մի հատված, որը զետեղված է ձեր դասագրքում, կատարելու ենք առաջադրանքներ տեքստի շուրջ եւ ցանոթանալու ենք համառոտագրության սկզբունքերին։ Ուշադիր սկսում ենք։ Աքսել Բակունց։ Ո՞վ է Աքսել Բակունցը։ Հայ նշանավոր արձակագիր, գրականագետ, կինոսցենարիստ եւ թարգմանիչ։ Այստեղ ես առանձնացրել եմ մի քանի տեղանուններ։ Հիմա հասկանանք այս անգամ ինչպես են ուսումնասիրում գրողի կենսագրությունը։ Սա մի հետաքրիչ ձև է, եւ գրողի կենսագրությունը ուսումնասիրում ենք նրա հետ կապված տեղավայրերով։ Հիմա տեսնենք յուրաքանչյուր տեղավայրը, յուրաքանչյուր վայրը ինչ նշանակություն է ունեցել գրողի կյանքում։ Գորիս։ Գորիսը Աքսել Բակունցի ծննդավայրն է։ Այնտեղ է մեծացել, ծնվել եւ մեծացել նշանավոր գրողը։ Աetsch miyasni Gevorkhian Ջեմարանուն նա կրթություն է ստացել։ Իսկ Լորգյուղուն Yerevan-ը ուսուցիչ, հայոց լեզվի ուսուցիչ է Yerevan։ Եվ սարդարապատը, սարդարապատի ճակատամարտին է մասնակցել որպես կամավորական։ Այսքանը Բաքունցի մասին հավելյալ տեղեկություններ դուք համացանցից կարող եք գտնել եւ ինքնուրույն սովորել եւ այժմ Սկսենք կառթալ մի հավ պատմվածքից մի հատված եւ աշխատանքներ անենք դրա շուրջ։ Աքսել Բակունց։ Աշուներ, պայծառ աշուն։ Օթը մակուրեր, արցունքիպես ջինջ։ Կապտavուն սարերն այնքան մոտ, այնքան པարզ են երևում, որ հերրwitz կարելի է համարել նրանց մակուր լանջերի բոլոր զորակները, կարմրին տվող մածրենու թփերը։ Աշուներ, տերևաթափով արևի նվազ ջերմությամբ Դառնաշունչ քամಿಯով, որ ծառերի ճյուղերից փոկում էր դեղնած տերևները, խմբերով քշում, տանում հերոձորերը։ Նույնիսկ խարափի աստաբուն կողին խոնարվում էր քամու առաջ։ Ամայիծորում դեղնակարմիր անտարի եւ հնձած արտերի վրա իջել էր մի պայծառ տխրություն։ Ջինջ օթիս առնության մեջ զգացվում էր առաջին ձյունի շունչը։ Այգում յերիտասարդ կերասենիները մրսում էին քամուց խշում։ Սիմենդրի երկար տերևները թերերի նման քսվում էին իրար՝ փողպատի զայն հանում։ Կարծես ձիաւորներ էին արշավում իրար դեմ եւ սիմինդրի տերեւը, որเปծ բեկված սուսեր ընկնում էր քամու առաջ, արևիտակ ժպտում էր վերջին արևածաղիկը եւ օրորոմ դեղին գլուխը։ Ինչպես տեսակ բնութան շատ գեղեցիկ եւ հետաքրքիր նկարագրութներ եւ մենք կանենք մի քանի աշխատանքներ սրա շուրջ։ Առաջինը՝ տեքստի բովանդակությունը հաղորդիր իբրև լրատվական նյութ, օրինակ՝ եղանակի տեսություն։ Ստասնում մեծ մասը դիտել եք եղանակի տեսությունը ինչպես են հայտնում եղանակը, տեղումների հավանականությունը եւ այլն։ Տեքստը կարող եք ներկայացնել որպես այդպես մի նյութ եւ եղանակը, աշուններ, աշնան վերջներ արդեն ձմեռն են շուտով լինելու, ինչ եղանակեր սպասում, բնության երևույթները ինչպես էին փոփոխվում, ծաղիկները, ծառերը դրան ինչպես էին արձագանքում որպես լուր են հաղորդում ուրեմն։ ԿազմmiR բնության երևույթ նշանակող բառերի ցանկ։ Տեքստից առանձնացնում ենք այն բառերը, որոնք բնության երևույթ են նշանակում և փոքրիկ ցանկ են կազմում։ Այնուհետև կազմmiR տեքստում առկա բուսանունների ցանկ։ Տեքստում, ինչպես նկատեցիք, բուսանուններ կան՝ կաղնի, կերասենի և այլն, կազմում ենք ցանկ և դրանց ավելացնում ենք ծեր իմացած բուսանունները։ Եվ քանի որ դուք արդեն ցանոթ եք բարարանագրության սկզբունքներին, մի փոքր գրքույկ բարարանենք պատրաստում այդ թեմայով։ Տեքստի վերաբերյալ գرير մի քանի փաստեր, որոնք հնարավոր է ընթատեքստից հասկանալ։ Այերեխան է, շատ հեշտ է, չէ՞, կարդալ տեքստը եւ վերարտադրել, պատմել, այսինքն այն ինչ կա գրքում նույնը պատմել օթոմակուր էր, արծունքի պես ջինջեր եւ այլն եւ այլն, բայց Մի քիչ ավելի խոր մտածողություն է պահանջվում, որ մենք տեսնենք եւ հասկանանք այն երևույթները եւ այն բաները, որոնք անմիջապես գրված չեն, բայց մենք կարող են գլխինքնել։ Ես այդտեսի մի օրինակ եմ ^{*} բերել եւ վստահ եմ դուք տասնյակ այդպիսի օրինակներ կբերեք։ Օրինակ, տեքստում շատ է թվարկում բուսանուններ, չէ՞, եւ այդտեսի առաջաձեռնքել ձեզ տվեցի։ Հիմա բուսական աշխարհը բազմազան է, քանի որ թվարկում էին տարատեսակ բույսերի անուններ։ Այստեղ գրված չէ, թե որ բուսական աշխարհը բազմազան է, բայց մենք կարող ենք դա գլխի ինկնել։ Եվ ինքնուրույն փորձեք այսպեսի առաջա դրանք անել եւ տեքստը ավելի խորությամբ։ Այսինքն հասկանանք յենթատեքստը։ Ահա, եւ հաջորդ թեման, որը մենք ուսումնասիրելու ենք, կոչվում է համառոտագրություն։ Համառոտ բառը ծես ցանոթ է, նշանակում է կարճակիրճ եւ այլն։ Հիմա, ինչի համար է օգտագործվում համառոտագրությունը։ Yes, այսպես մի փոքրիկ հราวիրա Թոմսեն պատրաստել։ Հարգելի պարոն Մանուկյան, դուք հราวիրված եք 6-րդ դասարանի գրական ծերեկույթին, որը տեղի կուննա 2000 թվականի մայիսի 15-ին դպրոցի դահլիճում։ Մայրենի ուսուցիչ Արսեն Վարդանյան, <a> Վարդանյան։ Այստեղ մքացված են մի քանի բառեր՝ պարան, թ և ա։ Ինչ են սրանք։ Բարերը գրված են ոչ ամբողջապես, կրճատ։ Ինչի համար է համառոտագրությունը։ Դա արվում է զանազան նպատակներով, բայց հիմնավոր նպատակը տարածքը քնայելն է։ Այսինքն, եթե մենք սահմանափակ ծավալով ինչ-որ բան են գրում, կրճատում ենք բարերը, որը ծավալային խնդիր չունենանք։ Եվ հաճախակի կրկնվող բարերն ենք նաև համառոտագրում։ Այստեղ օրինակ թ բառը ան անվան անուն ազգաննի անունն ենք կրճատում, բարոն, տիկին եւ այլ դիմելաձևերը նույնպես կարող են կրճատել։ Հիմա ցանոթանանք համառոտագրության տեսակներին։ Ինչ տեսակներ ունի համառոտագրությունը։ Այսպեսով գրվում է բառի միայն առաջին տառերը։ Օրինակ՝ մ թ ա։ Թ թվական կ կմ՝ կիլոմետր։ Գրվում է բառի առաջին ձայնավորը եւ նրան հաջորդող բաղաձայնը։ Օրինակ՝ աղ Այվազյան, Ալ, Թամանյան, ձեզ տանոթ անուններ են, չէ՞ սրանք։ Գրվում են բառը սկզբի 2 կամ 3 բաղադրիչները, օրինակ Ստեփան ստ, Զորյան, Վարդ Փափազյան, Վրթանես Փափազյան եւ այլն։ Գրվում են է բառի սկզնամասը, օրինակ ով Թումանյան։ Անկ, անկեր։ Գրվում է բառի միայն բաղադրիչները, օրինակ Պ.Ռ.Ն., Պարոն, Մ.Լ.Ն., միլիոն, մլարա, դա միլիարդ գրվում են այս դեպքում միայն բաղադրիչները։ Հիմա ուշադրություն դարձնենք ուղագրությանը։ Ուղագրական ինչ առանձնահատկություններ ունեն համառոտագրությունները։ Օրինակ, ինչպես նկատեցիք, մեծ մասի դեպքում դրվում է կետ՝ մ, թ, ա։ Օկնակի իմաստ ունեցող կրկնվող տառերի մեջտեղում կետ չի դրվում։ Օրինակ, թ թ, թվականներ դ դ դարեր մեջտեղում չենք դնում կետ, այլ դնում ենք այդը վերջում։ Եվ չափման միավորով, չափման միավորները գրվում են առանց կետի, գրամ, մետր, կիլոմետր եւ այլն, այս դեպքում կետ չենք դնում։ Եվ երկգերության որոշակի դեպքեր կան, դրանցից մեկը օրինակ սուրբ աչմիածին, ս աչմիածին եւ սբ կետ աչմիածին։ Նաեւ այսպիսի մի քանի այլ օրինակներ կան։ Եվ ամփոփելով 10-ը, տեսնենք Եթե մենք մեստանք այս հարցերը, մենք հաշկանանք, ինչ սովորեցինք եւ ինչ յուրացրինք այս դասից։ Այս պիսով, ինչ իմաց հաբակունցի մասին։ Հիշում ենք, եւ իմ նշած եղեկությունները դուք պետք է լավ իմանաք եւ նաեւ ինքնուրույն եղեկություններ գտնեք, այսպես այդ աγκεκριող տեսանյութեր, նյութեր, քարտակ, դիտեք եւ սովորեք։ Աշնան նկարագրությունը քար탈ից ինչ զգացումներ ունեցա։ Ցանկացած բան անելիս, մեր ներսում ինչ որ բան պիտի փոխվի տեպի լավը գեղեցիկը դրականը ինչ զգացումներ ունեն ունեցած սիրում եք աշունը թե ոչ եւ համառոտագրության տեսակները համառոտագրության ինչ տեսակներ կան այս հարցին փորձենք պատասխանել եւ ինչու ենք համառոտագրում բառերը այսքան անելուց հետո ձեր դասագրքում կան վարժություններ էջ 193 համառոտագրություն թեմայի վերաբերյալ համառոտագրիր հետեւյալ բառերը օրինակ կիլոգրամ ինչ պետք է գրենք կգ գրամը գ Համառոտագրությունները լրիվ բարերով գրիր՝ Հով, Հովանես, Ավ, Ավետիկ եւ այլն։ Եվ պետք է հիշենք մի շատ կարեւոր բան, որ համառոտագրությունները խոսքում գրավոր խոսքում այդպես գրում ենք, բայց banamա որ խոսքում անպայման ասում ենք ամբողջապես, այսինքն ոչ թե ե չարենց, այլ եղիշե չարենց։ Ես ձեզ մաղթում եմ ամուր առողջություն, լավ տրամադրություն կհանդիպենք։